Ամենայն հայոց կաթողիկոսի կոնդակով Արթիկի տարածաշրջանի եկեղեցական համայնքներն առանձնացվել են Շիրակի թեմից և ընդգրկվել նոր ձևավորված Արթիկի թեմի մեջ։ Նորաստեղծ թեմի առաջնորդ է նշանակվել Մայրաթոռի միջեկեղեցական հարաբերությունների բաժնի պատասխանատու Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը։ Գարեգին երկրորդի կոնդակում նշված է, որ Արթիկի թեմի հիմնումը նպատակ ունի առավել արդյունավետ կազմակերպել եկեղեցավարչական գործունեությունը, որպեսզի հնարավոր լինի առավելագույնս հոգալ հավատացյալների հոգևոր կարիքները։ Այսպիսով Շիրակի թեմն ունի երկու առաջնորդ։ Հիշեցնեմ, որ մինչ Շիրակի թեմը երկու մասի բաժանելը, թեմի հոգևոր առաջնորդներ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը։